ծնողը չի իրեն մեղադրի եթե պատճառով, բայց եթե երեխայի մոտ խնդիր են տեսնում, որևէ խնդիր շեղում, պետք է դիմեն մանկաբույժի։ Հնարավորություն ստեղծեն գոնեն մարդկանց համար, ովքեր որ չեն խնայել իրենց ամենաթանկ բաները, կյանքը, առողջությունը, թողել են իրենց ընտանիքներին գնացել են, իրենց համար գոնե հնարավորություն ստեղծվի, որ իրենք իրենց կյանքը այլ կերպ կառուցեն։ Ինձ միշտ հետաքրքիր է, ինչ կա դրսում, որ չկա հայրենիքում, երբ որ գնում են մարդիկ, եւ ինչ կա հայրենիքում, որը չկա դրսում են մարդկանց համար, ովքեր մնում են։ Իմ նպատակը նաեւ որ գան այստեղ, ասեն, սա մի երկիր է, որտեղ օրինակ ամբողջ աշխարհից քաղցկեղով հիվանդ երեխաները գալիս են անվճար բուժում են ստանում։ Աշխարհի որ քաղաքում են լինենք, գտնենք հայկական համայնք, որոնք մեզ ընդդիրք ընդունեն, տոլման կսարքեն, շատ ամեն ինչով կաջակցեն, բայց կունենանք թույլ պետություն, եթե այդպես մնա։Բարև ձեզ, սարգելի հետևորդներ, այսօրվա մեր զրուցակիցը բժիշկ Գևորգ Թամամյանն է։ Բարև ձեզ, բժիշկ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տնական գաթա տատիկի Բաղադրատոմսով։ Էլոլա, զգացեք Սյունիքի շունչն ու բնական գաթի համը։ Սկսենք մեր ավանդական հարցից, որտեղից եք արմատներով։ Հայրս Ջավախքից է, մայրս մորական կողմս Արթիկի Անուշավան գյուղից, բայց երկուսն է գալիս են Էրզրումից։ Ինչպեսի ընտանիքում եք մեծացել, ինչպես կբնութագրեք ձեր ընտանիքը։ Հայկական, հասարակ, լավ ընտանիք։ Խոսենք ձեր կրթությունից, մասնագիտությունից, ինչպես որոշեցիք, որ պետք է բժիշկ դառնաք։ Ինչքանիս ինձ հիշում եմ, բժիշկ ուզել եմ դառնամ, հորեղբորս ազդեցություններ մեծ կարծում եմ, որ իր օրինակով ինքը վիրաբույժ էր, որ իր օրինակով որոշեցի բժշկություն ընտրեմ։ Երբ ուսումնասիրում էի ձեր կերպարը, շատ ընդգծված էր, որ դուք ռոմանտիկ եք, երազող եք, այսպես ասեմ։ Դուք ընտրել եք մանկական ուռուցքաբանի մասնագիտությունը, եւ ձեր հաջողությունները նաեւ ուսումնասիրելով այսպիսի մի հարց առաջացավ. արդյոք ձեր երասկոտ լինելը, ռոմանտիկ լինելը չի նպաստել, որ հաջողություն եք գրանցել այս բնագավառում, որովհետեւ երեխաները ամենախոցելի խավն են, եւ եթե իրենց պարագայում չերազեիք, օրինակ չմտածեիք, որ անհնարին է, կարող ենք դարձնել հնարավորին, գուցե եւ այսքան հաջողություններ չգրանցեիք։ Արդյոք ձեր երասկոտ լինելը անմիջապես կապ ունի ձեր մասնագիտության հաջողության հետ։ Դե մանկական ուռուցքաբանություն, արյունաբանություն որպես կանոն ընտրում են մարդիկ հումանիստական ողումներից ելնելով։ Այո։ Չեմ պատկերացնում մարդ, որ ամենայնպես մասնագիտություն ընտրելուց այլ ողումներով ընտրի։ Եվ մի քիչ ռոմանտիզմ երևի թե պետք է, որ կարողանաս այդ մասնագիտությունով աշխատել։ Բայց միայն ռոմանտիզմով չի լինի։ Նաև պետք է բացի երազելուց, իհարկե երազելը շատ կարևոր է եւ հնարավորինս մեծ երազել, բայց նաև պետք է այդ ուղությամբ քայլեր անել։ Մեր զարգացումները ինչի մասին, որ դուք խոսում եք մանկական արյունաբանության ուռուցքաբանության, դա շատ մեծ թիմի աշխատանքի արդյունք է։ Եվ ոչ թե մի մարդու, այլ շատ մարդկանց, առաջին հերթին մեր ուսուցիչների, ովքեր որ այդ ամեն ինչ հիմնել են, հետո մեր թիմի, հիմա արդեն այլ ավելի երիտասարդ ծերնդի, այսինքն երևի խմբային երազանքի արդյունք է զարգացումները, ինչը որ տեսնում եք, բայց ընդհանուր առմամբ ցանկացած ոլորտում իմ կարծիքով շատ կարևոր է երազել, կասեք դրան, թե կասեք իքչ ավելի լայն նայել։ Ես սրա մասին շատ եմ ասել, իմ ամենա, այսպես ասած, իրաց արտահայտություններից մեկը Մարկոս Ավրելոսի արտահայտությունն է, որ ասում է՝ մեր կյանքն այն է, ինչ մենք մտածում ենք նրա մասին։ Այսինքն նայած մենք ինչպես կմտածենք։ Եվ իմ կարծիքով
Optimismul շատ կարևոր է, իսկ օպտիմիզմը այս չէ որ մարդը երազելուց որպես կանոն լավ բան է երազում։ Եվ դա էլ օպտիմիզմի ինչ որ մաս է։ Դուք հաճախ եք ձեր հարցազրույցներում խոսում ձեր ուսուցիչների մասին, ձեր այսպես ասած շնորհակալությունն եք հայտնում, եւ կարծում եմ այնպիսի կերպար եք, որը սիրում է իր տեսակը, իր երկիրը, իր կրթությունը, իր բուհը, որքանով է կարևոր ուսուցչի դերը հասարակության մեջ եւ որքանով է կարևոր, որ անձը ինքը կարևորի ուսուցչի դերը։ Արդյոք հաջողությունը անմիջապես կապ չունի այդ ամենի հետ, երախտագիտությունը, երախտապարտ լինելը։ Նախ շնորհակալ լինելը իմ խորին համոզմամբ մարդու առավել կարևոր արժանինքներից մեկն է ցանկացած ոլորտում եւ ցանկացած բանի մեջ եւ ինչ վերաբերվում է ուսուցիչներին, այո, ես երջանիկ մարդ եմ, որ իմ կյանքում ունեցել եմ մեծագույն եւ ունեմ մեծագույն ուսուցիչներ, որոնցից եւ սովորել եմ եւ շարունակում եմ ամեն օր սովորել։ Եվ մի առիթով մի շատ հայտնի ուրուցկաբան արյունաբան կա Ռոբերտ Փիթեր Գեյլը, որ բացի մասնագիտությունից, մասնագիտական գրեթե բոլոր մրցանակները աշխարհում ստացել էր, նաեւ Էմի մրցանակներ ստացել, իր մասին ֆիլմ էին նկարել, որտեւ ինքն էր եկել եւ Չեռնոբիլից հետո օգնություններ ցուցաբերում։ Հետաքրքիր արտահայտություն ասեց, ինչը կարծում իր արտահայտությունը չի, բայց շատ տեղին ասեց, ասեց we are standing on the shoulders of giants, այսինքն մենք կանգնած ենք հսկաների ուսերին։ Դա հենց այդ ուսուցչության խնդիրն է։ Եվ իհարկե, եթե մենք չգնահատենք այն ինչը վեզ տրվել է, չգնահատենք ուսուցիչներին, ումից սովորել են կամ ովքեր մեզ կանաչ լույս են վառել, իմ տեսանկյունից դա նվազագույնը ճիշտ չէ, կամ ես համարեմ դեպս մարդկային սկզբունքները եւ որակները այլ կերպ եմ պատկերացնում այդ առումով։ Եվ բացի դրանից մարդ կարծում եմ ցանկացած պարագայում իր ցանկացած ձեռքբերման մի քիչ պիտի շատ զուսպ վերաբերվի։ Այդ է պատճառը, որ եթե օրինակ նայում ենք ամենահայտնի ձեռքբերումների տեսանկյունից, այսպես ասեմ, թե գիտության մեջ, թե բիզնեսի աշխարհում, թե տնտեսագիտության մեջ նայենք, գրեթե բոլորը շատ համեստ մարդիկ են։ Ասեք, վերցրեք Bill Gates, Steve Jobs, Warren Buffett, Jack Ma, այս բիզնեսի աշխարհում։ Վերցրեք Նոբելյան մրցանակակիրներին, իրենց բավարար կտեսեք այսին գիտության մեջ, բժշկության մեջ, իհարկե երբեմն լինում են շեղումներ, բայց հիմնականում համաշխարհային մեծությունները, որ հետները շփվում ես, իրենք շատ համեստ են լինում։ Եվ բացի դրանից, էլի մի ուրիշ բավական, այսպես ասած, հայտնի ուրուցքաբանի, որ ցիտեմ, Ռիչարդ Սալիվանը կա, որ իրեն այսպես չակերտավոր ուրուցքաբանության մեջ ասում են ուրուցքաբանության 007 գործակալը, որովհետև աշխարհում որտեղ ինչ կոնֆլիկտ լինի, ինք առաջին շարքում պացիենտներին օգնություն է ցուցաբերում, շատ հայտնի բժիշկ է։ Ասում են երկու տիպի մարդիկ կան։ Մի տիպի մարդիկ, որոնք որ առաջնորդվում են սնափառությամբ, որի հոմանիշներ դատարկությունն է, այսինքն որոնց մղումները։ Մյուսը people of reason, այսինքն մարդիկ, որոնք որ ինչ որ պատճառով են, մտածված պատճառով, ինչ որ հարցով են։ Նույնիսկ եւ այստեղ խնդիրը այն չէ, թե այդ մարդը ճիշտ կանի, թե սխալ, բայց եթե մարդիկ առաջնորդվում են պատճառով, մտածելով, այլ ոչ թե դրտված սնափառությամբ, նույնիսկ եթե սխալվեն, իրենց ավելի հեշտ է բերել ճիշտ ուղու վրա։ Դուք աշխարհում ճանաչվել եք 40 գիտնականների շարքում, եթե սխալ ինֆորմացիա ասեմ, կասեք 40 գիտնականների շարքում, որոնք միջև 40 տարեկանը լրանալը գիտության մեջ կարևոր ինչ-որ բան են արել։ Եվ իհարկե դուք համեստ եք խոսում ձեր կերպարի մասին, բայց իսկապես ձեր ներդրումը մեծ է այն ոլորտում, որը ընտրել եք, որովհետև ես մի դեպք գիտեմ ձեր մասին, երբ որ երեխայի մոտ ուռուցքի հայտնաբերվել եւ տարել են Գերմանիա, այնտեղից ուղղորդել են, որ լավագույն բժիշկներից մեկը ձեզ մոտ է գտնվում, Գևորգ Թամամյանը, եւ ինչու է երեխային բերում, այսպես ասած, հետ տարեք, եւ երեխան բավականին լավ արդյունք է գրանցել իր առողջության մեջ եւ հրաշալի վիճակում է գտնվում։ Ձեր աշխատանքային փորձում լինում է այնպիսի պահեր, ելեմ ասում, երեխաները ամենախոցելի խումբն են, լինում են այնպիսի պահեր, երբ որ էմոցիան այնքան հաղթի, որ Գևորգ Թամամյան մարդը պարտվի բժշկին էմոցիոնալ առումով։ Սկզբից սկսեմ, նախ ինչ վերաբերում է այդ մրցանակները, իրենք ուղղակի մրցանակներ են լինում եւ տարբեր կատեգորիաներով տարբեր մարդկանց տալիս են,
Դա ուրուցկաբանության մեջ էր, 40 հոգի, միջև 40 տարեկան մրցանակներ, որը որ ամեն տարի 40 հոգի ստանում է, այսինքն այնպեսի տես մի էքսկլյուզիվ բան չէ։ Ոնց է լինի, էլի ստացողներ կլինեն ու համոզված եմ կան շատ ավելի արժանավոր մարդիկ, որոնք որ չեն էլ դիմել, կամ իրենց չեն նոմինացրել, այսպես ասած, այդ մրցանակին, հաստատ ավելի շատ բան արած մարդիկ կան։ Ինչ վերաբերվում է երկրորդ մասին, մեր մասնագիտությունը այսպես է, եւ մանկական արունաբանությունն ու ուռուցքաբանությունը իրենք մի մասնագիտություն են։ Աշխարհի որ ծայրում է լինի, մարդիկ փորձում են իրերդ համագործակցել հիմնականում։ Լինում են միշտ ամեն բանի մեջ բացառություններ, բայց հիմնականում եւ այսպես ասած չակերտավոր ասած մի կաստա ասեմ, կումբ ասեմ, որովհետեւ մենք բոլորս առնչվում ենք կյանքին ու մահվան։ Եվ կարող եմ մեծ ուրախությամբ ասել, որ հիմա մեր հիմա չէ ընդհանրապես մեր բժիշկներից շատ-շատերի մասին այդ նույն բանը, թե Գերմանիայից, թե այլ երկրներից ասել են, երբ որ ես եկել եմ սովորելու, իմ բոլոր ուսուցիչների մասին նման խոսքեր ասվել են, եւ ես կարող եմ մեծ պարտությամբ ասել, որ իզնից հետո եկածների մասին էլ մեզնից բոլորից էլ ավելի շատ ասում են, եւ դա ուրախացնում է իհարկե, որ զարգացման վեկտորը դեպի վերև է ուղված։ Մարդու եւ բժշկի միջև ես չեմ կարծում կոնֆլիկտ կա, ամենապես պիտի լինի, որովհետեւ բժիշկը ընդհանրապես ամենահումանիստական մասնագիտությունն է իմ կարծիքով կամ մասնագիտություններից մեկը։ Եվ եթե հակասություն է լինում մարդու ու բժշկի միջև, այդ երկու հասկացությունների միջև, ես չեմ պատկերացնում այդտեղ, որ լիարժեք բժշկի կերպար կլինի։ Համենց իմ պատկերացած բժշկի կերպարի մեջ մարդու եւ բժշկի մեջ հակասություն չկա։ Եվ բոլոր որոշումները կայացվում են մարդկային արժեքների վրա հիմնված։ Երբեմն սխալ թյուրըմբռնում է լինում, մտածում են, որ բժշկագիտությունը, այսպես ասած, կամ եթե բժիշկը ինչ-որ մի բան ասում է փաստերի վրա հիմնված, մտածում են դա մարդկային չէ, բայց իմ կարծիքով դա ամենամարդկայինն է, որտեղ վերջերս մի հետաքրքիր գիրք էի կարդում, կոչվում է Dare to Lead, այսինքն խիզախել առաջնորդելու, հա։ Մի հետաքրքիր միտք է ասում այնտեղ, ասում է գոյություն ունի երկու հասկացություն։ Իրականում պարզ ասված է, թե պարզ ասված չի, ճիշտ է, թե սխալ է ասված, ինչ մղումով է ասված, եւ այդ կես ճշմարտությունները ինքը միանշանակ սխալ է գնում։ Այսինքն, եթե դու ճիշտը ամբողջությամբ չես ընդունում, եթե քո մղումը չի ելնում մարդկային արժեքներից, այլ մասամբ է ելնում, դա արդեն նշանակում է չի ելնում։ Ընկերներից մեկը մի հետաքրքիր արձանիկ ունի, որ ցույց է տալիս, ուրեմն անդունդ է, եւ մարդը ժայռից կախված է, եւ պիտի ինգնի անդունդը, եւ մեկը ձեռքը մեկնել է, որ հանի այդ մարդուն, բայց ձեռքը չի հասնում, բայց այդ ընկնող մարդը չի տեսնում, որ այս ձեռքը մեկնած մարդու հետևը աստիճան կա դրված, այսինքն այս ձեռքը մեկնող մարդը կարող է աստիճանը բարձի այդ մարդուն շատ հեշտությամբ հանի, ոչ թե ձևականորեն ցույց տա, որ հանում է, սա կես ճշմարտություն է, այսինքն փորձում եմ օգնել, բայց իրականում ես կարող եի օգնել, սա ճիշտ չի։ Նույնքեր բժշկության մեջ հակասություն չկա բժշկի եւ մարդու կերպարների, այսինքն այդ հասկացությունների մեջ իմ տեսանկյունից չի կարող լինել, եւ ցանկացած որոշում, նույնիսկ եթե շատ ցավոտ որոշում է, նույնիսկ եթե կողքիների համար դա կարող է թվալ անմարդկային որոշում, իրական բժիշկը պիտի շարժվի եւ շարժվում է մարդկային հատկանիշներից ելնելով, ամենաառաջի տեղը դնելով պացիենտի առողջությունն ու կյանքը։ Տարիներ առաջ Հայաստանում քաղցկեղը հստակ դատավճիռ էր համարվում, որ եթե լսում ենք օրինակ մարդը քաղցկեղով հիվանդ է, մեզ թվում էր վերջ։ Շատ ուրախալի է, որ տարիների ընթացքում պատկերը փոխվեց, եւ շատերս գիտենք, որ մեր շրջապատում կան քաղցկեղով հիվանդ մարդիկ, եւ իրենք հաղթահարում են, լիարժեք շարունակում են ապրել իրենց կյանքը, ինչը եւ ողջունելի է, եւ շնորհակալություն մեր բժշկությանը, բայց դրան զուգահեռ նաեւ թիվը աճում է, կարծես թե, այսինքն ավելի հաճախ ենք սկսում հանդիպել քաղցկեղով հիվանդ մարդկանց, նույնը կա նաեւ երեխաների հետ կապված։ Խոսենք եւ Հայաստանում գրանցվող հաջողություններից, և խոսենք պատճառներից, խնդրում եմ, եթե կան հստակ պատճառներ եւ կարող ենք օգտակար լինել, օրինակ ինչերից խուսափ են, ինչից կարա առաջանա քաղցկեղը, եւ մատնացույց անենք այդ ամենը։ Մանկական քաղցկեղի վերաբերյալ չեմ կարծում, թե աճ կա։ Ամենը դեպս մեր ստատիստիկան դա ցույց չի տալիս, թե աճ կա։ Այլ բան է, որ ախտորոշումն է գնալով տարիների ընթացքում ավելի լավանում, եւ բացի դրանից
pacientները մնում են Հայաստանում, դրա համար գրանցվելիությունը ավելի շատ տանում է։ Այսինքն մենք տեսնում ենք պացիենտներին, իրենք չեն գնում այլ երկրներ կամ որպես փախստական, թե այլ կերպ, այսինքն մնում են այստեղ։ Դրա համար այդ թիվը, որ տեսնում ենք, դա երկրորդը, մենք բնական է սկսել ենք ավելի շատ խոսել այդ մասին, եւ այդ պատճառով է, որ ձեր աչքին ավելի շատ է երևում։ Ժամանակին դե հաղորդակցության միջոցները ավելի քիչ էին, չկային սոցիալական ցանցեր, այս ինֆորմացիոն տեխնոլոգիաները այլ ավելի քիչ էին զարգացած, բնական է, որ ավելի քիչ կտեսնեիք, այսինքն կարող է ամսական մի անգամ կամ տարի մի անգամ քաղցկեղի օրը մի հոդված կարդալ եւ դրանով սահմանափակվել։ Բայց հիմա, քանի որ ամեն մարդ, այսպես ասած, կես լրագրող է նաեւ, այսինքն կարողանում է իր մտքերը ցույց տալ կամ արտահայտի սոցիալական ցանցերի միջոցով, բնական է, որ այս ինֆորմացիան ավելի հասանելի է դարձել։ Այդ առաջընթացը, ինչ եղել է մանկական հարյունաբանության եւ ուրուցքաբանության մեջ, առաջին հերթին աշխարհում, դժվար թե գտնվի որևէ ոլորտ աշխարհում, որ կարողանա համեմատվել, որտեղ անցյալ դարի 50-ականներին դիցուկ օրինակ մանկական լեյկեմիաներից ապրելությունը 0 էր։ Եվ հիմա մենք խոսում ենք լեյկեմիաների, մանկական լեյկեմիաների դեպքում ընդհանուր միջև 85% եւ ավելի մասին, առողջացման մասին է խոսքը գնում։ Հայաստանում այդ թիվը ուղղ լինի լեյկեմիաների դեպքում միջև 80-75-80։ Հայաստանում առաջընթացը սկսվեց 90-ականներին, երբ որ մեր ուսուցիչների կողմից սկսեցին ներդրվել այդ միջազգային բուժական պրոտոկոլները, բարեգործական հիմնադրամների աջակցությամբ, այն ժամանակ գերմանական Hilfür Armenia հիմնադրամի աջակցությամբ Դեորայք ձեռք բերվեց, եւ այդպես շարունակվեց արդեն, պատմությունը այդտեղից արդեն սկսվում է։ Եվ բնական է, ամեն օր զարգացում է, ավելի շատանում է, եւ ավելի առաջ է գնում բժշկությունը։ Մենք տեսնում ենք էլ ավելի ծանր դեպքեր, էլ ավելի բարդ դեպքեր։ Դա ոչ թե նրանից է, որ շատացել է կամ ավելի ուշ են դիմում, ուղղակի այդ պացիենտները ժամանակին չէին դիմի։ Կամ ուղղակի կարող է մեր, այսպես ասած, մեր տեսադաշտում չհայտնվեին։ Բավական ժամանակ է, որ, այսպես ասած, գործում են այդ աշխատանքային խմբերը, որ տարբեր մասնագետների էին ներգրավվում, այսպես ասած, թումր բորդ կոչվածները, որ եթե թե առաջի թումր բորդերը 90-ականներին, երբ որ 90-ականներին է եղել հենց լեյկեմիաների ոլորտում, որ պացիենտների խնդիրները քննարկվել են գերմանացի ամենահայտնի էքսպերտների հետ։ Բայց հիմա տարբեր ուղղությունների պարագայում կա այդ հարցը, եւ որոշ միջազգային թումր բորդեր ղեկավարում են մեր մասնագետները, հայաստանցի մասնագետները։ Եվ դա շատ ուրախալի է։ Եւ պատճառները շատ հաճախ որոնք։ Պատճառները բազմաթիվ կարող են լինել պատճառները, բայց այսպես ասեմ, որ ասեմ այնպիսի պատճառներ, որ էսպանը մի արեք, էսպանը արեք, ընդհանուր պատճառներ պիտի ասեմ։ Լասենք վածն ունդը, ծխելը, թունաքիմիկատների ազդեցությունը, շրջակայական միջավայրը, մթնոլորտը, այս ամեն ինչ ազդեցություն կարող է ունենալ։ Բայց որպես այդպիսին շատ մեծածավալ հետազոտություններ միջազգային չկան, որ ես ասեմ, հենց այսպես արեք։ Ուղղակի իմ հորդորը կլինի նա, որ մանկական անկալոգիայի պարագայում ամենակարևորը վաղախտորոշումն է։ Ահա, խոսենք վաղախտորոշումից։ Եթե մեծահասակների դեպքում պետական մակարդակում, օրինակ, կարող են տարբեր պատճառաբանություններ լինել, չգիտեմ, ինչ կտրվածքով է, որ պետք է հետազոտվեն տարվա մեջ 2 անգամ, 1 անգամ, երեխաների դեպքում արդյոք մենք ունենք հստակ, որ պետությունն իր ուսերին է վերցրել, որ երեխան X ժամանակը 1 պարտադիր պետք է հետազոտվի եւ հնարավոր է վաղ հայտնաբերվի։ Երեխաների հսկողությունը մեծ է այդ առումով։ Թե մեր կարծում եմ սոցիալ-տնտեսական առանձնահատկությունները, մոգանե մեր ժողովրդի, թե հոգեբանական առանձնահատկությունները բերում են նրան, եւ նաեւ ինչի՞ չէ, մեր սիստեմ, որ ես չեմ կարծում, թե ծնողները անուշադիր են լինում կամ չեն, այսպես ասած, հետևում, եւ գոնե երեխաների պարագայում այդ խնդիրը չի լինում, որ այսինքն որևէ մանկաբույժի դիմեն այդ մանկաբույժ չկարողանան գտնել։ Այսինքն այդ խնդիրը ես չեմ կարծում, թե կա։ Չեմ կարող ասել, թե ինչ հաճախականությամբ են ստուգվում ընդհանրապես, ընդհանուր ստուգումը, որովհետև կարող է, որ բժիշկենք, մենք դրա համար չենք, այդպես ասած, հաճախ մեր երեխաների տարում ստուգումների, բայց այսպես ասած, գոնե երբ որ կարիքը լինում է կամ երբ որ այսպես ասած ծրագրավորված է, տանում ենք։ Ուռուցքների պարագայում այն ինչ որ կան որոշ տեսակների ուռուցքների, մեծահասակների
դեպքում ասենք սքրինինգային մեթոդներ, մանկական տարիքում երեխաների պարագայում սքրինինգային մեթոդներ գիտականորեն ապացուցված, որ էֆեկտիվ են, չկան մինչ օրս։ Եվ այսպես ասեմ, եթե 5 անգամ ավել անալիզ վերցնեն կամ 4 անգամ ավել սոնոգրաֆիա անեն, դա ես չեմ կարծում, թե ավել, համենայնպես գիտությունը դա չի ապացուցել, որ ավել էֆեկտիվ կլինի։ Դեռ ավելին, որոշ հետազոտություններ կան, որ դիցուկ օրինակ մինչև 1 տարեկան երեխաների մոտ սոնոգրաֆիաներ են արվել եւ այդպես ասած սքրինինգ հետազոտություն է արվել, որը բերել է հակառակ արդյունքների։ Եվ որոշ ուռուցքներ, որ հնարավոր է իրենք իրենց վերանային, այդ ուռուցքները վիրահատվել են կամ ավելորդ բուժում է տրվել, որի արդյունքում տեսել են, որ արդյունքները այլ ավելի վատ են։ Եվ դրա համար օրինակ երեխաների շրջանում այդ սքրինինգը չի խորհուրդ տրվել։ Բայց այստեղ ամենակարևոր խնդիրը, եթե լինում է որևէ գանգատ, որևէ խնդիր, անպայման պետք է դիմել բժշկի ուղղակի։ Խնդիրը սա է։ Եվ մեծ ասակների պարագայում էլ մենք այդքան սքրինինգ մեթոդներ, որոնք գիտականորեն ապացուցված են, չկան։ Կան որոշ մի քանի սքրինինգ մեթոդներ, որոնք գիտականորեն ապացուցված են, մնացածը ավելի շատ հուզականության դաշտում կարող է լինել կամ չապացուցված դեռևս։ Այստեղ էլ ամենակարևոր խնդիրը նա է, որ դիմեն, եթե խնդիրը լինում, դիմեն բժշկի։ Պարտադիր խնդիր եղավ, պետք է դիմեն բժշկի։ Իսկ այդ խնդիրը նկատելի կլինի երեխային, միանգամից նկատելի է լինում, ինչ որ ծնողը եթե ուշադրի լինի։ Դե պետք ծնողը պիտի ուշա հիմնականում նկատելի կլինի, հիմնականում։ Կան դեպքեր, որ չէ, կայծակնային կարող է զարգանալ, օրինակ լեյկեմիայի պարագայում ինքը կարող է կայծակնային զարգանալ։ Բայց շատ դեպքերում կամ ուռուցքներ ունենք, որ ասենք երիկամի ուռուցքը, որ այլ կերպ ասում են մայրիկների կողմից միամիտ հայտնաբերվող ուռուցք, որ անցավ է լինում եւ հետո մեկ էլ լողացնելուց նկատում են, դա կարող է չնկատեն, այսինքն այնպես չի, որ ծնողը պետք չի, որ իրեն մեղադրի այդ պատճառով։ Բայց եթե երեխայի մոտ խնդիր են տեսնում, որևէ խնդիր շեղում, պետք է դիմեն մանկաբույժի։ Եթե տեսնում են այդ խնդիրը շարունակվում է անկախ անցկացված բուժումից, պետք չի սպասել կամ հիաստը մեկ այլ մասնագետի է պետք դիմել։ Եթե որևէ կասկադ, որպես կանոն մանկաբույժները շատ լավ կողմնորոշվում, ուղարկում են դեպի մեզ, բայց եթե որևէ կասկած են, որտեղ պատկերացրեք այսպես իմ ստատիստիկա կա, որ մանկաբույժները կարող է սովորական առաջնային պրակտիկայի մանկաբույժները, որոնք շատ փորձառու կարող են լինել եւ որպես կանոն փորձառու են հիմնական հիվանդությունների պարագայում, կարող է պրակտիկայի ընթացքում իրենց ամբողջ կյանքի մի քանի անգամ, 1-2-3 անգամ տեսած լինեն ուռուցք։ Եվ բնական է, որ այդտեղ կարող է եւ ինչ-որ բաց թողում էլ լինի։ Որպես կանոն հիմնականում շատ լավ կողմնորոշվում են։ Սակայն եթե կտեսնեն, որ շարունակվում է խնդիրը, պետք չի սպասել։ Պետք է նույնիսկ մի անգամ ավել գան հետազոտման, մենք երբեք չենք զլանա։ Այս խնդիրը միայն Հայաստանում չէ։ Մենք երբ որ ուսումնասիրեցինք Հայաստանում ուշացումները, դիագնոզի, եւ հետո համեմատական անցկացրեցինք այլ երկրների հետ, հավատացեք, այնպես չէր, որ երկրներ, օրինակ Կանադայում շատ ավելի երկար էր։ Միգուցե երկրի մեծությունից է կախված, չեմ կարող պատճառը ասել։ Միգուցե մեր հետազոտման խումբները ավելի փոքր, չեմ կարող ասել, բայց համենայն դեպս կարծում եմ այստեղ նաև ոնց որ նշեցի, մեր ժողովրդի այդ մտածելակերպը, որ երեխաներին գոնե ավելի ուշադիր են լինում, դա որոշիչ դեր ունի։ Այո։ Խոսենք 4090 կրթական հիմնադրամից։ Ինչու որոշեցիք, որ պետք է լինի այդ հիմնադրամը, դուք որ լավագույն կրթություններից եք ստացել եւ ստացել եք նաեւ արտերկրում, Հարվարդում կարևորելով կրթությունը, ստեղծեցիք 4090 հիմնադրամը։ Նախ ինչու 4090 եւ ինչպես ծագեց միտքը ձեզ մոտ։ Միտքի մոտ չէր ծագել, եղբորս հետ զրուցում էինք, իր մոտ Սամվելի, իր մոտ այդ գաղափարը ծագեց, ասեց, պատերազմից հետո էր 20 թվականի եւ ասեց, օրինակ մենք ենք շատ բաներում նաև մեղավոր, որ այն մարդիկ, որոնք որ օրինակ մասնակցում են պատերազմի, չէ՞ որ մենք պատմության ընթացքում նաև այս վերջին մեր անկախ հանրապետության պատմության ընթացքում մենք շատ տեսանք, որ պատերազմի մասնակիցները, որոնք հերոսաբար էին այս դրսևորել պատերազմի ընթացքում, ցավոք հետագայում իրենց կյանքում
նույն կերպ չդրսևորեցին եւ լրիվ հակառակողությամբ գնացին։ Եվ այդպես ոնց որ ավելի փիլիսոփայական էր խոսակցությունը, որ այո, մենք ենք մեղավոր, որովհետեւ գոնե այն մարդիկ, ովքեր որ գնահատում են կրթությունը կամ գիտեն դրա արժեքը կամ պիտի այլ կերպ այդ մարդկանց վերաբերվեն եւ փորձեն նրանց էլ առաջ տանել գրագիտության, կրթության, որովհետեւ գիտեք, մարդը կարող է իրոք, ասենք, ունենա 8-րդ դասանի կրթություն, բայց գնա եւ մարտի դաշտում ու շատ ենք տեսել նման բաներ, հերոս լինի եւ երբ որ այդ մարդը հետ է գալիս եւ մարդիկ, ովքեր որ գիտակից են, տեսյած են կամ ավելի շատ են գիտակցում որոշ հարցերի շուրջ, եթե մենք սկսեն սխալ ուղով այդ մարդկանց ուղղորդել, չէ, ասենք մեկը օրինակ դպրոցի տնօրեն է եւ գնում է ասում է Պողոս ջան, ես ինչ խելացի բան ասեցի, բայց շատ լավ գիտակցելով որ հիմարություն է ասել։ Այո։ Դա ինքը դրանով վատություն է եւ այդ մարդուն անում եւ երկրին եւ շրջապատին։ Ամենաառաջինը այդ մարդուն, որտեւ չէ որ այդ մարդու համար էլ այս մարդը հարգալ, այսինքն հարգում էր կամ հարգում է, ասում է դե իմ դպրոցի տնօրենն է եղել կամ իմ ուսուցիչն է եղել կամ հայտնի դերասան է կամ հայտնի գիտնական է եւ այլն։ Հիմա եթե ինձ ուտես գովը կարող է իրոք ես իրականում այդպես հանճարեղ եմ։ Եվ այս մարդու, որը որ իրոք շատ մեծ արժեք է, ինքը սկսում է վատ ուղով գնալ։ Եվ հիմնական գաղափարը հենց այդտեղից եկավ, որ թույլ չտանք, որ այն մարդիկ, ովքեր որ այսպես չակերտավոր ասած թույլ չտանք, որ կամ հնարավորություն ստեղծեն գոնե այն մարդկանց համար, ովքեր որ չեն խնայել իրենց ամենաթանկ բաները, կյանքը, առողջությունը, թողել են իրենց ընտանիքներին, գնացել են, իրենց համար գոնե հնարավորություն ստեղծվի, որ իրենք իրենց կյանքը այլ կերպ կառուցեն։ Իսկ դա մեր պատկերացմամբ կրթությունն էր։ Եվ հետո մի քանի ընկերներով միացանք, որոնք էլի շատ գնահատում էին կրթության դերը եւ այս ամեն ինչը, մտածեցինք այդ հիմնադրամը բացելու մասին։ Այստեղ ամենակարևոր հարցը նաեւ ոչ թե միայն կրթության հարցն էր, այլ նաեւ մենթորության, այսպես ասած, մի քիչ այդ բառը հայերեն կարող է կոպիտ ընչում, բայց դրա համարժեքը չեմ գտնում դաստիարակության լավ իմաստով։ Այո։ Այսինքն մարդուն ճիշտ ուղով, չէ՞ որ եթե օրինակ մարդը ամեն օր շփվի մի հայտնի ինչ որ հաջողության հաստած մարդու հետ, ինքը կամաց-կամաց այդ ոճի մեջ է սկսում դաստիարակվել։ Այո։ Չէ՞։ Այո։ Ոնց որ այդ մենթորության գաղափարն էլ կար այստեղ մեջը։ Եվ հետո բախտ ունեցանք, որ հիմնադրամը համաձայնվեց ղեկավարի Իրինան Փահլևանյան, որը իրոք շատ մեծ աշխատանք կատարեց եւ կատարում է, եւ երբեմն մենք ծուլանում ենք հիմնադիրներով, եւ Իրինան հաստատ այդ բաց լրացնում է, եւ պետք է նշեմ, պարտավոր եմ նշեմ Իրինան եւ խորհուրդը եւ խորհրդի նախագահ Մերին Մամիկոնյան, որ առելի մեծ դեր ունեն այստեղ, ավելի շատ քան հիմնադիրները։ Գաղափարը մերն է եղել, բայց տնորենը եւ խորհրդի նախագահը եւ խորհուրդը շատ մեծ դեր են ունեցել այս ամեն ինչի մեջ, որ այդ գաղափարը կյանքի է կոչվել։ Կրթությունը կլինի լավ հիմք բարեփոխության համար։ Կրթության եւ այստեղ կարող է Շանթ Հարությունյան պլագիատի մեջ ինձ մեղադրի, բայց իրեն եմ ցիտում արժեքների, մարդկային արժեքների։ Որտեվ եթե մարդը կրթված է, բայց արժեքային համակարգ չունի, մարդկային։ Այո։ Զուտ մարդկային։ Այն որ փոքր ժամանակ 3 տարեկան երեխուն սովորացնում են։ Չէ, մի ստի, մի քցի, մի խափի, մի վատ բաներ, ինչ որ մտածում ենք վատ է, այդ ուղով մի գնա, այդ մարդկային արժեքներն են։ Ամենապրիմիտիվ պարզ մարդկային արժեքները։ Ով է հայրենասեր կամ ավելի ճիշտ հայրենատեր մարդը ցես, ինչպիսինն է։ Մի քիչ, գիտեք, մի հատ սահմանում կդժվարանամ տան։ Բայց իմ համար հայրենասեր մարդը նախ որ մնում է տվյալ երկրում եւ փորձում է ամեն օր իր երկիրը, իր պետությունը կառուցել։ Մեկը ուսուցչություն է անում, երեխաներին է դաստիարակում։ Մեկը բժշկություն է անում, մարդկանց է բուժում։ Մյուսը կարտոֆիլ է ցանում կամ ցորեն է ցանում, մյուսը սահմանն է պահում։ Այս բոլորը հայրենասիրության դրսևորումն է։ Անկախ նրանից մարդ ճիշտ ուղով է գնում, թե սխալ ուղով է գնում, ճիշտ բան է անում, թե չէ, եթե ինքը
Չէ, ասում եմ ոչինչ չանող մարդն է, որ չի սխալվում։ Մարդ կարող է սխալվի, բայց եթե, այսպես ասած, ինքը իր նպատակը օգուտ տալն է իր պետությանը, կարծում եմ այդ մարդն է, որ իր ապրելով կամ իր աշխատելով փորձում է օգուտ տալ, և տվյալ պարագայում կարծում եմ կարևոր է, որ ապրի, որտև հողը առաջին հերթին ապրելով են պահում։ Չէ, եթե մենք լինեինք 50 միլիոնանոց երկիր, եթե մենք լինեինք 100 միլիոնանոց երկիր, այլ իրավիճակում կլինեինք։ Թայվանը, որ 23 միլիոն բնակչություն ունի, Հայաստանի չափ է։ Եվ ապրելու տեսանկյունից էլ ավելի բարդ, որովհետև այնտեղ ամբողջ մեջտեղով բարձր լեռներ են։ Այսինքն այնտեղ հնարավոր չի ապրել, բայց 23 միլիոն բնակչություն ունի։ Եվ մեղավորը առաջին հերթին մենք ենք, որ այո, 3 միլիոն ենք, որ քիչ ենք, որ թույլ ենք, որ չգիտեմ, այդ մեր մեղավորությունն է։ Արտագաղթի այս ֆոնին վստահ եմ, դուք ունեցել եք բնականաբար բազմաթիվ առաջարկներ դրսում աշխատելու, և վստահ եմ ձեր հաջողությունների չափը տարբեր առումներով այլ կլիներ, եթե ավելի մեծ երկրում ապրեիք և աշխատեիք։ Ինձ միշտ հետաքրքիր է, ինչ կա դրսում, որ չկա հայրենիքում, երբ որ գնում են մարդիկ, և ինչ կա հայրենիքում, որը չկա դրսում են մարդկանց համար, ովքեր մնում են։ Այդ պնդումը միանշանակ չի, որ դրսում կարող է մեծ երկբերումը ավելի մեծ լիներ։ Մեզ երբեմն այդպես թվում է։ Ես մի ղեկավար ունեի, որ էլի շատ տաղանդավոր կին է, ուտան, որը մեր ծրագրի ղեկավարն էր մագիստրոսական Գերմանիայում, ասում էր, մարդկանց միշտ թվում է, որ գետի մյուսափը կանաչ է լինում։ Եվ մարդուն միշտ թվում է, որ Կալիֆորնիայում ինքը ավելի մեծ ձեռքբերում կունենա, Բոստոնում ավելի մեծ ձեռքբերում, Շանխայում ավելի մեծ ձեռքբերում, Վիենայում ավելի մեծ ձեռքբերում, բայց դա միշտ չի, որ այդպես է։ Այնպես չի, չէ՞, որ Բոստոնում ապրող բոլոր մարդիկ միլիարդատեր են, կամ միլիոնատեր, կամ բոլորը Հարվարդի համալսարանի պրոֆեսոր են։ Չէ, այդպես չի, չէ՞։ Այսինքն, այնտեղ էլ բազմաթիվ դժվարություններ կան, և ես ձեզ ասեմ, փոքր երկիր լինելը մի կողմից դժվար է շատ, բայց մի կողմից շատ հարցեր ավելի հեշտ է լուծվում, և հնարավորությունները կարող է շատ ավելի շատ լինել։ Դու փոքր երկրի պարագայում շատ ավելի հեշտ է փոփոխություն անել, շատ ավելի հեշտ է ինչ-որ բան առաջ տանել։ Դա շատ մեծ ավելի հնարավորություններ է տալիս։ Հիմա նայեք, մեր օրինակ կլինիկայում մենք այս պահին 15 կարծեմ եմ մանկական կլինիկայում նկատի ունեմ, մոտ 15 երիտասարդ վերջի մի քանի տարում ավարտած բժիշկներ ունենք, որոնք շատ մեծ հաջողությունների են հասել դրսի հարթակներում և ներսի։ Այսինքն արդեն իրենք բժշկորեն կայացել են։ Ես ու բոլորը շատ տաղանդավոր են միանշանակ, ու շատ ուրախ են, որ այդ հաջողություններին հասել են։ Դրսում լինելով ոչ միշտ է, որ այդ հաջողությունը այդքան արագ կլինի։ Իհարկե պիտի ասեմ, որ այնպես չի, որ ներսում էլ միշտ այդպես է լինում, բայց դրսում չէ, որ դուք ասում եք, օրինակ Հարվարդ, Հայաստանում քանի հոգի ունենք ավարտած, ենթադրենք 100, Ամերիկայում քանի հոգի կա ավարտած, 50,000, այնպես չի, որ դրսում մրցակցությունը էլ ավելի շատ է լինում, չէ՞։ Այսինքն սա պիտի հաշվի առնում, ես չեմ ուզում, որ մենք միակողմանի միշտ ասենք, որտեվ սա մարդկանց մոտ թյուրիմացության առիթ է տալիս, և մարդիկ մտածում են, որ նախ չեն կարողանում երջանիկ լինել իրենց ձեռքբերումով, որը ունեն, մեկ, որովհետև միշտ է, որ ասում աչքը դուրս է լինում, իրենք մտածում են, որ եթե դրսում լինեին, իրենք ավելի հաջողության էին հասնելու, որովհետև որպես կանոն մարդիկ միշտ հաջողությունների մասին են խոսում, այսինքն հաջողության հասած մարդն է խոսում այդ մասին, այն մարդիկ, ասենք 1000 հոգի գնացել են, 1000-ից 50-ը հաջողության է հասել, այդ 50-ի մասին են խոսում, չեն խոսում են մարդկանց մասին, այն մյուս 900-ի մասին կամ 950-ի կամ մնացածի մասին, որոնք որ հաջողության չեն հասել, և սա ուշ խնդիր է լինում, որտև մնացած մարդիկ ասում են, դե իմ հարևան Պողոսը գնաց կամ Պետրոսը կամ Մարտիրոսը որևէ մեկը գնաց և հաջողության հասավ, այդ շատ լավ է, որ իհարկե ձգտումը պիտի միշտ դեպի լավը լինի, բայց նաև շատ կարևոր է, որ մարդը իր ունեցածը գնահատի և իր ունեցածով երջանիկ լինի։
իր ունեցածը արժևորի, որովհետև երբ որ ինքը չի արժևորում իր ունեցածը, իր մոտ խնդիր է լինում, և շատ ցավալի է հետո լինում, այդ կարծում եմ կարևոր է, ես մի ընկեր ունեմ, Իսրայելից էր, ու Իսրայելից է, բայց աշխատում էինք իրար հետ, սովորում էինք իրար հետ, երբ որ պոստդոկտորանտուրա էինք անում Հյուստոնում, ասում էր, ինքն է շատ հումորով տղա Ալեքսը, ասում էր, մի մարդ կար, ասում էր, շատ հայտնի մարդ էր Հոնկոնգում, լաբորատորիայից մեկի մասն էր խոսում, ասում էր, «Был очень уважаемым человеком в Гонконге, гинекологом. Сейчас пашет здесь как папа Карло». Իմ աստեղ ոնց որ Պապա Կարլոն աշխատում է, բայց ոչ բժշկությամբ էր, այսինքն տեխնիկ էր աշխատում, մարդը թողել էր Հոնկոնգում, պատճառները կարան տարբեր լինեն, և շատ դեպքերում դա կարող է արդարացված լինել, ու ակի այդ մարդը իրոք, ու ես շատ մարդիկ, արդեն պատապությանը, եթե Լիբանանից չգնար Ամերիկա, դժվար կարող է հաջողությանը շատ, ամեն հավանականությամբ չէր հասնի Նոբելյան մրցանակի, բայց ոչ միշտ, ոչ բոլորն են գնում և Նոբելյան մրցանակ ստանում. Այսինքն, նաև պետք է գնահատել ինչը, որ ունենք, և փորձել փոխել, մեր այս ժողովրդի հատկությունը, մեր ժողովրդի հատկություն չէ, այսպիսի մի բան կա, որ միշտ մտածում է ժողովուրդը մեծամասնությունը, որ դրսում ավելի լավ է, դա միգուցե գալիս է նրանից, որ շատ չեն, մեծ մասը Հայաստանից դուրս չի եղել, հիմա դա փոխվում է դա, բայց մի երևի 5-6 տարվա ստատիստիկա եմ հիշում, որ հրապարակել էին, որ մեծամասնությունը դրսում երբեք չէր եղել։ Սա շատ մարդկանց վրա ազդում է, աշխարհայացքի վրա, պատկերացումների վրա, որտեղ իրենք լրիվ այլ կերպ են պատկերացնում, ֆիլմերի տեսքով են պատկերացնում, բայց լավ ֆիլմերի, չեն պատկերացնում, որ այդ ամերիկյան, եվրոպական, ռուսական, չինական և այլ ֆիլմերը, այն որ իրենք վատ տեսաներ տեսնում են, էդ էլ կա այնտեղ, այսինքն դա էլ, հո իրենք չեն եկել Հայաստանի մասին նկարել, դա իրենց իրականությունն են նկարել, մարդիկ չեն պատկերացնում սա, և մարդկանց աչքը միշտ դուսն է լինում, և մեր կարծում եմ, դարերով ասեմ, թե ոնց ասեմ, մեր ամենամեծ խնդիրներից մեկ էս արտագաղթն է եղել, ինչն է պատճառը, որ մենք այսքան տարվա մեջ, լինելով քանի հազար տարվա ժողովուրդ, 3 միլիոն ենք, ինչի մենք պիտի քիչ լինեինք, խնդիրը մեր մեջ պիտի մանգանք, ինչի ենք մենք քիչ, ինչ են ուրիշները շատ, մինչև հասնել, պատճառները տարբեր են, բայց ընդհանուր նաև սա գաղափարախոսական խնդիր էլ կա, մենք ինչի ենք քիչ, ինչի ենք մենք թույլ, եթե այդքան խելացի ենք, ինչի ենք այդ վիճակում, մեկ-մեկ ծիծաղելի է դառնում, օրինակ խոսում ենք, մարդիկ ասում են, դե այս ազգը այս է, այս ազգը հիմար է, այս ազգը այսպես է, այս ազգը, ու անուններ են սկսում կպցնել, նաև ես մեծ ազգերի մասին են ասենք, զարգացած պետությունների մասին են խոսում, կամ սկսում են ձեռ առնել, չգիտեմ, Եվրոպային ձեռ կառնեն, Ամերիկային, կամ Ճապոն, որևէ էական չի, Հնդկաստանին, որը ասում են, ասենք, մենք բավական մեծ թվով հնդիկներ ունենք, չէ, որ հիմա եկել են այստեղ, մեկ էլ սկսեն արտահայտություններ անել, մի հատ ուզում ես ասես, շոուտ ջան, մի հատ ձեզ նայեք, էլի խնդրում եմ, մի հատ մեզ նայեք, խոսում ենք մենք մի ազգի մասին, որը նախ 1.5 միլիարդ է, և տարիներ անց Հնդկաստանը, տարիներ չէ, հիմա, նախ 1.5 միլիարդ է, հզորագույն մշակույթի կրող, հզորագույն, Ամերիկայի բժիշկների 30%-ը մոտավորապես հնդիկ են, աշխարհի ամենախոշոր կորպորացիաների ղեկավարները հնդիկ են, և բացի դրանից, էլ այդ ամեն ինչ մի կողմ դրած, մենք էլ վիզները սրած, օգնություն ենք հնդում տարբեր երկրներից, ներառյալ Հնդկաստանից, մի հատ դա հաշվի առնել է պետք, այսինքն, որ ասում եմ, մի հատ ինքներս մեզ պիտի նայենք, հետո փորձենք ինչ-որ մեկին քննադատենք, եթե այդքան խելացի ենք, ինչի ենք այդքան վատ վիճակում, որպես պետություն, որպես հասարակություն, որևէ բացատրություն ստեղ էական չի, որ արդյունքն է կարևոր, եթե մենք այդքան խելացի ենք, ու կապ չունի, հավաքական կվերցնենք, թե 10 հոգի իրենց կհամարեն այդքան խելացի, 10 հոգին եք այդքան խելացի, այնքան խելացի եղեք, առաջնորդեք, և այլ ուղով տարեք, եթե մենք այդքան խելացի ենք, ինչ ենք այդ վիճակում, ճիշտ չի՞, շատ ճիշտ է, և թվարկած ազգերը հիմնվելով իրենց ազգայինի վրա, ազգային գաղափարախոսության, ազգային էթնիկ ամենիչի վրա զարգացան, մենք կործանվեցինք,
Դեռ չենք կործանվել, հուսով եմ, հուսով եմ։ Ռոմանտիկ եք։ Հա, բայց հուսամ, դե ասում եմ, միշտ այսպես է բանկա, ասում եմ, պեսիմիստ առաջնորդների հետևից ոչ մեկ չեն գնում, բնավ նպատակ չունեմ, որ մեկը գա ոչ էլ առաջնորդության ինչ-որ կոչ եմ անում, բայց այդպես այդ բանի իմաստն է, էլի, մարդ միշտ պիտի օպտիմիստ լինի, որտեղ այսպես թե այնպես կյանքում միշտ կարելի է գտնել ինչ-որ բանի վրա հիասթափվելու, ներվայնանալու, հիարթայնանալու պատճառներ։ Ամպայման։ Եվ մարդը որպես կանոն, ինքը հիմնականում հակված է դեպի պեսիմիզմի, մեծամասնությունը մարդկանց։ Եթե մենք նայենք սկսած հին պատմիչներից բոլոր ազգերի, մինչև մեր նոր օրերը, կտեսնեք, որ մեծամասնությունը թողնված, այսպես ասած, ժառանգության գրական, թե հիմա լուրերը, որ նայենք, մեծամասնությունը նեգատիվի մեջ է։ Սոդոմ Գոմորը կործանվեց եւ այլ, այդտեղից սկսած։ Բայց որպես կանոն մարդկությունը չի կործանվում, չի վերանում։ Եվ եթե նայենք, մի հատ պարզ ճշմարտություն, 2000 տարի առաջ մարդու կյանքի տևողությունը ինչքան էր, 25-30 տարի, հա, 30 տարին տարեկան համարվում էր ծեր մարդ։ Հիմա կյանքի միջին տևողությունը նույնիսկ ամենահետամնաց երկրներում ավելի, այնտեղ որտեղ որ ոչինչ չկա, նույնիսկ այդ հետամնաց երկրներում ավելի բարձր է, քան դա մարդու միջին կյանքի տևողությունը, այսինքն այսպես թե այնպես պրոգրեսը ակնհայտ է։ Այլ բանը իհարկե այդ ընթացքում լինում են ազգեր, որոնք կորում են։ Դա էլ գալիս է այդ ազգերից։ Ասորեստանի պես պետությունը, որը հզորագույն կայսրություն էր, չէ՞, աշխարհի տիրականներ չկա այսօր։ Եվ չկա այդպիսի բան, որ եթե եղել է, տենց է լինելու է, ուրեմն։ Չկա այդպիսի բան, գոյություն չունի։ Ուզում եմ հիշեմ, ով ասեց, բայց այնպիսի ակնառու օրինակ էր, որ շատ տեղին էր, կարող է հիշեմ, ով այդ օրինակը բերեց, ասում է, պատկերացրեք, ասում է, օրինակ մեր իրականության մասին օրինակը բերեմ, որը որ էլի շարունակվում է։ Ասենք երկու հարևան են լինում շենքում, այս մի հարևանը, այս մյուս հարևանին անընդհատ ծեծում է, ճնշում է, ինչ-որ խնդիրների հարցի շուրջ բանավիճում են, ինքը միշտ հաղթած է դուրս գալիս, ու անընդհատ խմում է, այս մարդը բանը այնց խմում է, մի հատ էլ է մի բան ասում այդ հարևանի, մի հատ հայհոյում է, մի հատ բան է, ասում է, ոնց եղել է, տենց էլի, այս կողքի հարևանը, որը ճնշված էր, իր երեխաներին, ասենք 3 տղա է ունենում, 3-ին տալիս է սպորտի, քինգբոքսի կամ բոքսի կամ ըմբշամարտի, այս երեխաները մեծանում են։ Եվ մի այսպես մարդը զբաղվում է, այտենց արել եմ ու անելու եմ, ասենք ամեն օր խմում է, հարբում է, երեխա չի ունենում եւ այլն, կամ չի մտածում վաղվա օրվա մասին։ Եվ հետո այս մյուսը, որը երեխաները արդեն մեծանում են, 25-30 տարեկան դառնում են, ուժեղ տղամարդիկ, սպորտսմեններ, գալիս են, հարցերը լուծում են։ Շատ վատ ձևով։ Եվ այս մարդը էլի հետևություններ չի անում։ Ինքը էլի շարունակում է նույն տեմպերով։ Հիմա առակս ինչ կցուցան է, ոնց որ ասում են։ Խնդիրը այստեղ է, մեր մեջը։ Խնդիրը մենք ինքներս ենք։ Եվ մեր տեղը ոչ մեկ այդ հարցը չի լուծելու։ Ոչ մի երկիր։ Այո։ Ոչ մի երկիր, մենք անընդհատ մեր ամբողջ պատմության մեջ ցավոք բարեկամի ու թշնամու փնտրտուքի մեջ ենք։ Այո։ Մեր ամբողջ պատմության ընթացքում հիմա էլ մեղադրելով դավաճանեց բանը։ Միշտ։ Առանց հասկանալու, առանց ընդունելու։ Շար դե գոլը շատ լավ բան է ասել, ազգերը չեն ունենում բարեկամներ։ Կան մշտական շահեր, դա մշտական բան է։ Այսինքն, եթե, չէ, մի պարզ օրինակ բերեմ, եթե մարդը, ամեն մեկը կարող է ունենալ բարեկամներ, չէ, մի հատ բարեկամ ունենա, որ խաղամոլ է լինում, վատ մարդ է լինում, անընդհատ պրոբլեմներ է ստեղծում բարեկամների համար, այդ բարեկամի հետ ոչ մեկ չի ուզում, չէ, շփվի։ Այսինքն, եթե դու քեզնից պրոբլեմ ես միշտ ներկայացնում, եղած բարեկամներին էլ ես կորցնում։ Ընդհանրապես, ցանկացած, եթե մարդու վրա օրինակը բերենք, ցանկացած մարդ հակված է
Որ պրոբլեմատիկ, այսպես ասած, իրավիճակների հետ շփվի եւ մարդկանց։ Չէ, դա մարդու բնորոշ բան է։ Նույնը նաեւ պետություններին է, այսինքն պետությունները բնական է, եթե պիտի դաշնակցեն, իրենք դաշնակցելու են հզորի հետ, ուժերի հետ։ Ուզում ես քո հետ էլ հաշվին ես դեն դաշնակցեն։ Քեզ ինչ բան ներկայացրու։ Ո՞վ է ասել, որ պիտի ինչ-որ մեկը ինչ-որ բանով օգնի կամ չօգնի։ Կամ դավաճանի, կամ չդավաճանի, ընդհանրապես մի քիչ իմ համար այդ կոնցեպտը բան չի էլի։ Որևէ մեկին, որևէ մեկին բացի մեզնից մենք իրավունք չունենք մեղադրելու։ Եվ հիմա էլ, եթե մենք ուժեղ կլինենք, մենք կպարտադրենք, որ մեր բարեկամների թիվը շատանա։ Ոնց որ եղավ 90-ականների սկզբին։ Այո։ Ոնց էր, որ 94 թվականին բոլորը մեր բարեկամներն էին։ Չէ՞։ Ոնց եղավ, որտեվ հաղթեցինք, որտեվ ունեինք դիվանագիտություն։ Չէ՞։ Դրա համար դարձան մեր բարեկամները։ Մեզնից է ամեն ինչ կախված։ Չկա այդպիսի հասկացողություն, որ պիտի մենք հույսներս տնենք ինչ-որ մեկի վրա։ Միայն մեր վրա։ Ես շատ կուզենամ մեր հաղորդումը նայեն հատկապես նրանք, ովքեր ճամպրուկները պատրաստում են հավաքեն և մեկնեն երկրից, որովհետև դուք շատ սիրուն և շատ համոզիչ ներկայացրեցիք մեր հաղորդաշարը։ Չէ, բայց գիտեք, մարդը պիտի տեսնի, նորմալ է, որ մարդը գնա տեսնի։ Ես ուրիշ ձև էի մտածում, մինչև այն պահը, երբ որ ես դրսում որոշ ժամանակ ապրեցի։ Մարդ պիտի տեսնի։ Այդպիսի հասկացություն չկա, կամ համենայն դեպս շատ քիչ է, որ մարդի սկզբանը այսպես ինչ-որ գաղափար, մարդը չէ, որ փոփոխական հասկացություն է։ Չերչիլն է ասել, թե ով է ասել, որ այն մարդը, որը կյանքի ընթացքում չի փոխվում, կամ հիմար է, կամ մահացած։ Այսինքն մարդը ամեն օր փոխվում է, զարգանում է կամ հակառակը։ Եթե մարդու մոտ այդ որ ասում են, ոնց որ կա տես մնացել է, եթե մարդը ոնց որ կա տես մնացել է, ուրեմն կամ հիմար է, կամ մահացած, ըստ Չերչիլի, ես էլ տակը ստորագրում եմ։ Մեր հաղորդաշարի խորագիրը Հազարան բլբուլ է, մենք հյուր ենք հրավիրում ընտրված մարդկանց, հատկապես հենց հրավիրում ենք այն մարդկանց, որոնց աշխատանքի առանցքում ընկած է հայրենիքը, հանուն հայրենիքի գործելը, հանուն ազգի գործելը, և դուք եւս այդ հյուրերի ցանկում եք, պարոն Թամանյան, ուզում եմ իմանալ, ինչպիսին է այն հայրենիքը, որի մասին երազում եք, որը ուզում եք տեսնել 5 կամ 10 տարի անց։ Ուզում եմ տեսնեմ առաջին հերթին ազատ Հայաստան, անկախ Հայաստան, ազատ անկախ Հայաստանի Հանրապետություն։ Կարևոր ֆակտոր է, որ ասենք Հայաստանի Հանրապետությունը, որովհետև Հայաստան, երբ որ ասում ենք, շատերը դա ավելի աբստրակտ են պատկերացնում։ Ազատ եւ անկախ Հայաստանի Հանրապետություն եմ ուզում տեսնել։ Ուզում եմ տեսնել հզոր Հայաստան, որը որ հզորը ոչ թե գորալով կամ այդպես ասած բարձր խոսելով կամ ասելով, որ այսքան զինամթերք է այստեղ կանգնած, չէ, հզոր երկիր, հզոր պետություն, օրինակ ոնց ինչպես ինչ Ճապոնիան է։ Հզոր գիտությամբ, մարդկային արժեքների վրա հիմնված հասարակություն, որ մարդը մարդուն չտրորի անցնելուց, մարդը մարդուն անցնելուց, հիմա շատերը փողոցում կարող են իրեր տեսնեն, անցնելուց մեկը մեկի դուրը չգա, տան սպանեն։ Նորմալ չի։ Դա ոնց ասեմ, այդ մարդը նորմալ չի ուրեմն։ Մարդիկ, որտեվ լավ, եթե այդքան այդպես արյուններդ երում է, երալու տեղ կա։ Մի տարի էր մոտավորապես։ Մեր ազգակիցները, մեր հայրենակիցները բլոկադայի մեջ էին։ Հետո էլ 7 օրվա մեջ կորցրեցինք ամբողջ Արցախը։ Այդքան երրացող տղաներ ունենք, այտենց ուժեղ տեղը կար։ Մինչև հիմա մեր պետությանը տարբեր ձևի վիրավորում են։ Այսինքն ինքնադրսևորվելու շատ տեղեր կա, ոչ թե իրար մորթելու մեջ, այդ մեկ։ Երկրորդը, որ ասում եմ արժեքներ, այո, մարդկային, որ
մեր հասարակությունը ավելի մի քիչ զարգանա։ Ինքը իր վրա աշխատի, նախ ինքը գիտակցի, որ ինքը զարգանալու տեղ ունի։ Այս անխոս լինելու է, որովհետև հիմա որ տեսնում եմ այլ ավելի երիտասարդներին, միանշանակ ակնառու է, որ չի կարող չլինել։ Եվ ես համոզված եմ, որ սա լինելու է։ Համոզված եմ, որ սա գալու է։ Համոզված եմ, որ լինելու են առաջնորդներ, որոնք որ տանելու են ճիշտ ուղությամբ։ Համոզված եմ, որ երկիրը դառնալու է, մեր պետությունը դառնալու է իրոք մի կարևոր պետություն աշխարհի քարտեզի վրա, որ չի գնալու մուրալու, այստեղ այնտեղ, ասի մեկը տես տվեք, մեկը տես այն տվեք։ Ինքը իրենից արժեք է ներկայացնելու այնպես, որ այն պետությունները, որոնք թշնամաբար են տրամադրված, ստիպված հաշվի նստեն և գան, ես ձեզ մի օրինակ բերեմ, ինձ մեկ-մեկ հարցնում են, ասում են, նկո տեսլականը որն է մեր բնակավարը, ասում եմ, ես կուզեմ, որ Հայաստանը ճանաչեն ոչ թե կոնյակով, ոչ միայն, թող էլի ճանաչեն, կոնյակով, խորովածով կամ տուրիստական որպես վայր, հա, կամ ջերմուկով, այլ ճանաչեն, օրինակ, Հայաստանը ասոցացնեն, իմ նպատակը նա է, որ գան այստեղ, ասեն, սա մի երկիր է, որտեղ օրինակ ամբողջ աշխարհից երեխաները գալիս են անվճար բուժում են ստանում։ Քաղցկեղով հիվանդ երեխաները օրինակ գալիս են անվճար բուժում են ստանում։ Երբ որ այդպիսի երկիր մենք լինենք, կամ աշխարհի տարբեր տեղերից, լինի դա հարավային Ամերիկան, հյուսիսային Ամերիկան, թե հեռավոր Ասիան, թե Ռուսաստանը, թե Ավստրալիան, մարդիկ գան այստեղ բուժվելու կամ այստեղ կրթություն ստանալու։ Եթե մենք այդ ուղությամբ գնանք, այսինքն մեծ մտածենք ու հասկանանք, որ դա է միայն մեր ուղին, երբ որ դա հասկանանք, մենք կգտնենք ճանապարհը, ոնց անենք, որ այդպես լինի։ Այդ դեպքում մեր խնդիրները շատ ավելի քիչ կլինեն։ Հակառակ պարագայում, միջակցության մեջ, ինչը այսօր իշխող է մեր երկրում, բոլոր տեղերում, միջակցության մեջ եւ միջակցության ձգտման մեջ, միջակցությունները որպես կանոն ժամանակի ընթացքում կորում են։ Այդ ժամանակի եւ կյանքի պայքարն է, պետությունների պայքարն է։ Եթե պետությունը ուզում է մնալ, ինքը իրենից բան պիտի ներկայացնի, արժեք պիտի ներկայացնի, եւ արժեքը նրա մեջ չի, նորից եմ ասում, հա դու ինքդ քեզ պիտի պաշտպանես, բայց արժեքը այդ ոզնիի մեջ չի, ոզնիի պես ցծերը, արժեքը իրենից բան ներկայացնելն է։ Եթե մենք լինեինք այն պետությունը, որտեղ բարձր օրինակ եմ ասում, ամբողջ աշխարհից օրինակ գային այստեղ բուժում ստանալու համար, որևէ պետություն ռիսկ չեր անի հարձակվել Հայաստանի վրա, ով ուզում է լինի, ով ուզում է լինի, այսինքն պետությունը պիտի իրանից, հասարակությունը իրենից պիտի արժեք ներկայացնի, եւ դրա ամենա ճիշտ ճանապարհը ուղղակի նախ նաեւ արժանի մարդկանց ճիշտ գնահատելն է եւ կանաչ ճանապարհ տալը, չխուսափելը, չխուսափել կամ չփորձել սևացնել, եւ մենք մեր մեջ պիտի այդ շատ բաներ կոտրենք։ Իմ համար օրինակ ցավալի էր, որ իմ այլ ցավալի, երբ որ տեսնում եմ, ասենք գրում են, ասենք Լևոն Արոնյանը Հայաստանից գնացել է, տեսնում քննադատություններ, տեսնում եմ գնացել է, հիմա ասենք օլիմպիական չեմպիոն ունենք, որը գնացել է, մի հսկա պակասել է, հիմա ինչ ով ինչ կխոսի, իր վեճն էլ չի լինի հաստատ, դրանից իր մոտ բան չի փոխվի, կորցնողը մենք ենք, մեկը որ նստած իր հեռուստացույցի դիմաց, ասենք կամ իր համակարգչի կամ հեռախոսի դիմաց ոտքը ոտքին գցած ինչ որ բան է անում փորը քորելով, որը կյանքում ոչինչ չի արել, ինքը իրավունք չունի այդ մարդու մասին որևէ բան գրի։ Այս արժեքներն են, որ ասիկա ասելու համար նախ այդ ասելու իրավունքը պետք է վաստակես, չէ՞, պիտի վաստակես այդ խոսելու իրավունքը, դու ունես այդքան ինչ որ բան արած, որ կարողանում ես այն մարդկանց, ովքեր որ արժեք են ստեղծել, ինչ որ արժեք են, ինչ որ բան իրենց մասին հասցեին ասես, մենք չենք պահում այն մարդկանց, ովքեր որ մեզ պետք են, դրա համար հա աշխարհի որ քաղաքում էլ լինենք, գտնենք հայկական համայնք, որոնք մեզ ընտիր կընդունեն, տոլման կսարքեն, շատ ամեն ինչով կաջակցեն, բայց կունենանք թույլ պետություն, եթե այդպես մնա, թույլ պետություն, որը կգնա այդ երկրներում, կխնդրի, կասի, կլինի մեզ օգնեք, հետո էլ կծիծաղանք, ասեն, այս գերմանացին կամ ֆրանսիացին ոչ մի բան չեն հասկանում, հլը չգիտեն խանութի դուռը ոնց փակեն, հլը ոնց են սառնարանը տանում,
առանց հասկանալու, որ ասենք այդ երկրների համար այդ սառնանը արժեք չի։ Ընդհանուր կարծում եմ, չգիտեմ, կարողացա արտահայտեմ գաղափարը թե չէ, բայց կարծում եմ սա է։ Բայց սա ամեն ինչ լավ է լինելու, ես պոզիտիվ եմ էլի տրամադրված եւ համոզված եմ, որ մենք ունենալու ենք այդ զարգացումը եւ ամեն ինչ դեռ արջևում է։ Շնորհակալ եմ շատ։ Ես եմ շնորհակալ։ Հազարան բլբուլ հաղորդման գլխավոր գործընկերն է Գրոհե Ապրանքանիշի մասնագիտացված վաճառասրահ Հայաստանյան երաշխիքային սպասարկման կենտրոնը։ Հաղորդման գործընկերն է Էլոլա ընկերությունը։